Բարիօր բոլորին, առավտրի վիդեոյա գնացինք։ Եվ այսպես էստեղ պաղպաղակներ են։ Նոր պաղպաղակներ են, Անիկաթին նախ 90 դրամ է հատը, դեղ ծվանիլ, երակ շոկոլադ, այս էս բրիկետներ են, տեսեք ցելի, էսի 120-ը, բայց հալում են արդեն էլի։ Ու վանիլ ու բան է, դեղ ծակյանքը։ Ու մեկ էլ էսի վանիլ եւ շոկոլադ, խառը, էլի 120։ Դիցող սարի կյանքը մի սեղմի։ Այս պաղպաղակները։ Մատնան հելը բրելի, ոնց է նկարած։ Չա, ձևը էլի մի հատ եթե կարելի ցույց տամ, այստեղ դիր։ Ահա։ Տեսեք, սենց։ Ես ասեմ 90 դրամ։ Իսկ սա շոկոլադ եւ կլուբիկա։ Երեխեքին այսենց բադմինտոն ենք վերցրել 1200 դրամ։ Բադմինտոն։ Անարևս գնացեք խաղացեք։ Հաց։ Հաց ու լավաշ, բադմինտոն։ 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 Դա դասի, չէ, բադմինտոն, այսա կարամ հետ տամ լսես։ Բադմինտոնը հաց։ Չորսատ հաց։ Մամիկոն մամա։ Այս դեղերա, ջան, տան համար դեղեր, այս նապալչիկներա, որ մատերը կտրվում է, շթարմը հակնում ես, որ բան չլինի էլի, ասենք փաթաթած սանտավիկը չթրջվի։ Վերջացիլեր ու տենց հիմա այս գավազոլինա, այս պարացետամոլա, այս նուրոֆենա, այս օմեպրազոլա, ուղղակի տան համար դեղեր վերջացնենք։ Անցանք այս փաթեթին, այստեղ ուրեմն չիպսեր երեխեքի համար, չիպսերը թանկացել է այլի ժողովուրդ ջան, պանիրով ու մեկ էլ բանով։ Ինչի՞ մոտեմ ես սա։ Ապրես, այդքանը հասկանում ես ու անընդհատ ուզում ես, մաման էլ այդքանը հասկանալով առնում է, բայց պետք չառնեմ, մի առեք, լավ չի։ Թույների շարքը շարունակվում է, սիգարետ։ Թույների շարքը շարունակվում է, ուրեմն էս դոկտորսի կալբասաներից է, կիլոն 1008 է, հելը չենք փորձել, տեսնենք, հելը այսի նորությունը։ Խառը կանաչի, այ էսի թույնչի, էսի համողը, բաստուրմա, հավ, կուկուռուզ, նույս, ու անյայիս, ու մակարոն։ Հաջորդ փաթեթը եւ այսպես, էստեղ սերմեր եմ առել, այս սերմերն ենքան լավն են, հայկական են, կուկուռուզ էի ուզում, չկար, ասեց վաղը կստանան, բայց առել եմ, ուրեմն ֆանտաստինա պամիդոր, մինչև 200 գրամ է դառնում, հատը բավականին լավն են, էս առել եմ համ ուտելու համար, կարծում եմ լավ կլինի, իսկ թթվի համար տեսեք ինչ եմ առել, թթվի համար ու մալինատի համար ենքան էի վրախացել, էս պրադալ գավաթի պամիդորները վերջն են, ուլիսը են կոչվում, ընտիրն են ուղակի, պասալիմո եմ վերցրել վարունգ, բանի համար, թթվի համար ու մեկ էլ ցիտա կապուստա, բան։ Ցիտա կապուստա։ Մի րոպե։ Ծաղկա կաղամբ։ Այս թթվի համար եմ ես երեքը վերցրել, որ թթու դնեմ, տեսա այն, որ ուտենք։ Ունեմ նաև ձմերուկը եւ դդումը։ Վաղն էլ կառնեմ կուկուռուզը ու կլինի ընտիր։ Հաջորդը։ Հայկական օղի է, ժողովուրդ ջան։ Զարմանալի է, գնի առումով բավականին մաչելի ու որակապես լավ օղի է, շատ զարմացած էի, հեսա ես էլ կդարձնեն էշիգին, հիմա 1300 դրամ անդամենը կես լիտրը, հեսա կսարքեն 2000, խնդիր չկա, անցանք առաջ։ Հա, ձետ 1000, սավեցկը 1150, ամենաէժաննա։ Վայ խայտարակություն, ամենաէժան ձետն է կարե, բախ 3000 անոցը չեք առնում, մենք մենակ էտ ենք առնում։ Ձետում ձետով են մետ ասեք։ Հա, այս թույներն է շարունակվում, հոսատ եմ առել, որտեղ ես չեմ ուտում, էդոն երկու հատ, երեխեքը մի հատ։ Ստեղ պամիդոր եմ առել, շատ վատներ, պամիդորը հազիվ եմ ընտրել մի քանի հատ, կիլոն 900 դրամ էր, լը, հա, 900 դրամ էր կիլոն։ Դյադի համար գետնանուշ եմ առել, որ բովեն ու շատ ա սիրում։ Մածուն եմ վերցրել, որ սպաս սարքեմ, էսի ես թույնի շարունակությունը, էս էլ էլի թույնա, մագի, սաղ թույնա, էս տոմատ, կուրջ, վարունգ, թունա քիմիկատներով աճեցված, միսակ, դե հիմա վերջում ինչի եմ ասում ես քան, հեսա կիմանամ,
ինչի է մասում, եւ հավքիթ, հավքիթը էժանացել էր 50 դրամ, ու երկու համարի հավքիթը բավականին լավ մեծ է։ Վերջ։ Տոպրակը 50 դրամ։ Ասածս ի՞նչ է ժողովուրդ ջան, այդ որ ասում հա թույն, այն օրը մեկը իրան դրել էր իր երազած մարդուտեղը ու գրել էր ո՞նց կարելի է սառած հավ ուտել։ Կլոր, կարելի է կլոր սառած հավ ուտել, որովհետև եթե ձեր կարծիքով սառած հավը թույն է ու դուք ուտում եք բացառապես մաքուր սնունդ GMO free, ուրեմն դուք չարաչար սխալվում եք։ Այս ամեն ինչին տվել ենք 15,000 դրամ մոտավորապես։ Եթե դուք ուզենաք GMO free, այսքանը GMO free ունենաք, այսինքն զուրկ թույներից, երևի մի 60-70,000-ի մեջ հազիվ տեղավորվեք, ես դες մոտավոր եմ ձեզ ասում, էլի, որովհետև GMO-ով զուրկ հավը, որը ուտում է բացառապես մաքուր սնունդ, ոչ թե կեր, որը բթում է իրան, որ մեծանա ու իր մեջ գմոյո է պարունակում, դա արժի 8000 դրամ կիլոգրամը, խնդրում եմ, մի ձրե դրեք ձեզ ումնիկների տեղ, մենք ապրում ենք բացառապես թունավոր աշխարհում, թունավորված, աղտոտված օդում, ու խնդրում եմ, թեթև ապրեք։ Իդեպ ասեմ, ինձ թվում է, որ մենք արդեն մեր օրգանիզմը մուտացիա է ենթարկվել եւ ինչ որ կերպով սկսել է ադապտանալ այդ ԳՄՕ-ներին, ու կարծես թե երևի թե մենք անգամ արդեն չկարողանանք է մարսել օրգանիկ սնունդ։ Հա, խնդրում եմ մի քիչ sense stop մտածեք, էլի, ու հերիքա է շշ դուստակ։ Իսկ մնացած մարդկանց, ովքեր ադեկվատ են ապրում, սիրում եմ ձեզ շատ։ Եվ հատուկ ձեզ համար միշտ նկարում եմ այս առևտրի վիդեոները։ Առողջ եղեք և շրջապատված ադեկվատ մարդկանցով։